Շնորհակալություն։ Հարցս ճիշտ ասած ուղում եմ աշխատանքի եւ սոցիալական ապահովության հարցերի նախարարին։ Հա, մի քիչ բարձր։ Լավ։ Հայ Խնայի բանկում ներգրավված ավանդների մասով մենք նախագիծ ունենք պարոն Զենալյանի հետ, որով շահառուների թիվը ավելացնում ենք եւ հնարավորություն ենք ընձեռում բացի ծնված հանգամանքով ընդլայնել։ Այս մասով կուզենայի թվերը հասկանայի եւ մենք մեր նախաձեռնությունը անեցինք, քանի որ կառավարությունը ընդլայնում էր։ Հարցի արժեքը կուզենայի հասկանայի 2021 թվականին 1.2 միլիարդ պլանավորածի մասով գնահատականներ կան, ինչքան այս մասով փաթեթա մեծանալու, եւ նաեւ այս մասով առաջարկներ ունեմ, որը որ երբ որ արձագանք լինի կփորձեմ հնչեցնել։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի Նախարար Մեսրոպ Առաքելյանը կպատասխանի ձեր հարցերին, համեցեք պարոն նախարար։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ ԽՍՀՄ-ը ավանդերի փոխհատուցման մասով տարեկան հատկացված է 1.2 միլիարդ դրամ, որ ինչպես նշեցիք, երկու խմբի է տրամադրվում այս տարիքի, այս տարի 1938 թվականից մինչև 1938 թվականը ծնված քաղաքացիների մասով է փոխհատուցում իրականացում, եւ նաեւ Սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության օրենքի շրջանակներում ներառված համայնքների բնակիչներին առաջնահերթ անկախ տարիքից։ Վերջերս կառավարությունը այդ ցանկը ընդլայնվեց եւ ավելացան Գեղարքունիքի եւ Սյունիքի եւս 39 համայնքներ, եւ հետեւաբար այդ համայնքի բնակիչները նույնպես ներառվում են այս շահառուների թվում։ Մոտավորապես մեր գնահատականներով այդ նոր ավելացված համայնքների բնակիչները, ովքեր առաջնահերթության իրավունքով կօգտվեն, կազմեն մոտ 4000, որը նախորդ տարի, եթե համեմատենք այդ 1.2 միլիարդի հաշվարկով, մոտավորապես 6000 շահառու է ստացել, սակայն այս տարվա բյուջեն պլանավորված է 1.2 միլիարդ, բյուջետային վերաբաշխումների միջոցով որևիցե խնդիր չի լինի, եթե սահմանված թվականակից ավել համաձայն նոր ավելացված շահառուները նույնպես եթե հանդիսանան շահառու հենց այս տարի։ Արձագանք, պարոն Մանուկյան։ Շնորհակալություն, այսինքն սոցիալական այս ծախսերի ուղղության մասով բյուջեում դրված թվից դեռ մի բան էլ ավելի մեծ աջակցություն լինելու, բայց ես մի բան էլ էլի այս մասով ասեմ, ես կայքը ուսումնասիրում եմ, ի՞նչ նա խնդիրը, որ օրինակ ավանդների հաշվի չկա, մենք կարողանում ենք մնացած բոլոր դեպքերում գումարը գրենք եւ ըստեյության հասկանանք, թե ինչքան գումար է փոխհատուցվել, ստեղ էլ բանաձև կա, որը որ խորհրդային ռուբլին անցում է կատարում դեպի ՀՀ դրամի, հա, կախված մեծությունից։ Ի՞նչ նա խնդիրը, որ կայքում միանգամից դնենք, մի հատ եմ առաջարկ ասում, եւ հնարավորություն ընձեռենք, որ բանկում որ քաղաքացին ուզում է, միանգամից սպահանջ ավանդ դնի, որպեսզի տոկոսներն էլ, եթե օրինակ գումարը համատաբար փոքր է, ինքը կարողանա դա սպահանջ ավանդ դնի, եւ երբ որ նպատակարմար կհամարի, գնա ստանա, այսինքն իդենտիֆիկացիոն մեխանիզմներ, հաշվարկ եւ նաեւ հնարավորություն, որ սպահանջ ավանդ դրվի։ Շնորհակալություն։ Եթե 1.2 միլիարդ դրամի մասով ասեցի, մոտապես 6000 շահառուի մասին է խոսքը, շահառուների թիվը այդ նոր խումբը, որ ավելանում է, ավելանա մոտ եւս 4000-ով։ Ձեր առաջարկը ընդունելի է, քննարկվի արդեն միասնական սոցիալական ծառայության ներդրման շրջանակներում, նաեւ սոցիալական միասնական կայք է նախատեսվում բոլոր սոցիալական ծառայությունների համար ապրիլի 1-ից, որի շրջանակներում նախատեսված է նաեւ բազմաթիվ այնպիսի հնարավորություններ, որը ավելի մաչելի կդարձնի եւ ծառայությունների մասին տեղեկություն ստանալը եւ օգտվելը։ Հաջորդ հարցը, Արկադի Խաչատրյան։ Շնորհակալություն,